Բարև ձեզ, սիրելի քույր եղբայրներ։ Այսօր խոսենք մի հատ թեմայի շուրջ։ Եվ աղոտ կանելուց հետո կխոսենք այդ թեմայի վրայով, սիրելիներ, հետաքրքիր թեմա է ամենքի շինության համար թող լինի։ Տեր Հիսուս Քրիստոսին մոտեցման համար թող լինի։ Մեր հինը թողելու եւ նորը հագնելու համար թող լինի։ Աղոթենք, լավ, աղոթենք ու ամեն բան կարդամ ու քննենք։ Ամենակարող իմ Աստված, շնորհակալ ենք քեզանից, փառավորում ենք ու մեծարում ենք քո բարի անունը, որտեղ դու փառքեր ես արժանի, դու գովեստեր ես արժանի իմ հայր, դու շատ մեծ ես իմ Տեր մեր կյանքի մեջ, դու մեր կյանքի առաջնորդ ես օրհնալ իմ Աստված, դու մեր վատը, դու մեր ցավը, դու մեր փորձությունները, դու ամեն մեր մեղքերը ներում ես ամենակարող իմ Տեր, փոփոխում ես մեզի ամենակարող իմ Տեր դեպի լավը եւ ուզում ես մեր փրկությունը իմ հայր, փառք ես, մենք խոնարհում ենք քո առաջ իմ Տեր, մեծարում ենք քո բարի ու սուրբ անունը իմ հայր, որի մեջ միայն դու փառավորվես, հայր որդի եւ սուրբ ոգի, հալելույա, ամեն։ Ամեն։ Ես կարդամ հարցը հեսա սիրելի քուրեր եւ եղբայրներ, եւ կխոսենք։ Տեսեք, մեկ այսպեսի մի հարց ա ուղղել ինձ։ Բարև ձեզ Արկադի եղբայր։ Ոնց եք։ Արկադի եղբայր, մի քանի կներեք, մի բան հարցնեմ։ Հայտության գրքի մեջ 12 ցեղերի մեջ Դանը չի, այլ Մանասեն է։ Որ խնդրեմ կխոսեք դրա բացատրությունը։ Սիրելի 12 ցեղերի մասին, Հակոբի 12 որդիների մասին հին ուխտի մեջ գրված է։ Բայց հայտնության գրքի մեջ 12-ից Դանը չկա հանվածակարծես եւ Մանասեն է նրա փոխարեն ավելացված։ Եվ հարց տվողին հետաքրքրում է սա, թե կբացատրեք ինչու համար, ինչի է փոփոխվել, ինչի է հանվել մեկը։ Եթե ես չեմ սխալվում, սիրելիներ, դա պետքա նայվի, ես ճիշտ ասած մանրամասը չեմ նայել, որ կարծեմ Հովսեփի երկու որդիներն են ավելանում 12 ցեղերի վրա եւ երկուսը Հակոբի որդիներից հանվում են։ Բայց դե դուք մենակ Դանի մասին եք գրեք, խոսենք Դանի մասին, սիրելի քուրիս եւ եղբայրս, տեսեք։ Բնագրով Դան թարգմանվում է դատող, դատավոր։ Իսկ Մանասե նշանակում է մոռացնել, մոռանալ, մոռացուցիչ։ Տեսեք, ուրեմն հին ուխտը, մենք ամենքս էլ գիտենք, որ հին ուխտի մեջ, հին ուխտը մեզի դաստիարակ է այսօրվա։ Հին ուխտը մեր հոգևոր փոքր, այսինքն հոգևոր ցածր, հոգևոր մանուկ հասակն է, գրված Աստվածաշնչի մեջ։ Ամեն մարդու հոգևոր հասակը ծննդոցից սկսում է մինչև Քրիստոսի գալուստը, մինչև Քրիստոսի հարությունը, արդեն նոր մարդը դառնում է կատարյալ Քրիստոսի հասակին, կատարյալ Քրիստոսի վիճակին, անձնավորություն։ Իսկ մինչև Քրիստոսի գալուստը մանուկ հասակն է, Իսրայելի մանուկ հասակը, առաքյալը շատ տեղերում ասում է, նայենք Իսրայելին մարմնի կողմանը ու հին ուխտից Իսրայելի ցեղից մի օրինակ է բերում, մի օրինակ ասում եւ այլ։ Տեսեք, սիրելի հարց տվող, Դան, որը նշանակում է դատել, հին ուխտի մեջ, երբ որ այսօր լավ մեր վրա օրինակ ասենք, երբ որ մենք այսօր նորահավատ ենք, նոր ենք գալի Քրիստոսին, նոր ենք ընդունել Քրիստոսին, նոր ենք սովորում ուսումնասիրում Քրիստոսին, նոր ենք մենք հոգևոր հասակի մեջ աճում եւ այդ ընթացքում մենք թույլ ենք տալի բազում սխալներ, բազում թերություններ։ Հիմնականում, եթե ուշադիր եղացած կլինեք, հիմնականում նորահավատների մեջ հիմնականում դատի հոգին է։ Դատել, այնի մեղավոր է, այնի մեղ գործես, նրանց հետ շփվենք, նրանց հետ սենց, դատելու հոգեբանությունն է, որը Դանն է։ Իսկ նոր ուխտի մեջ, սիրելի հարց տվող, դատը վերանում է, Քրիստոսն ասեց մի դատեք ոչ մեկին։ Կատարյալ մարդը չի դատում, ամեն դատ հանձնում է Աստծո։ Այսինքն դատին փոխարինում է Մանասեն, որը նշանակում է մոռացված, մոռացնել տալ, մոռանալ, չնայել, չհիշել անցյալը։ Հիմի տեսեք, Դանը ամեն կատարյալ մարդու մեջ, եթե դու քո հասակը հոգևոր ուզում ես քննես, ուզում ես տեսնես, սիրելիս, դու նայում ես, տենաս հո շատ չես դատում մարդկանց։ Հələ նայեք ենի ծխում այն էլ հավատացյալ է, հավատացյալը հաց ուտելուց մի հատ աղոթք էլ չարեց, եսի հավատացյալ է, սրանք բոլորը քննարկման, դատի ենթակա մտքեր են սրանք։
Այսինքն դու դատում ես, ինքը ուրեմն հոգևոր չի սենց արեց, էսի սենց արեց, այնի մեղ գործեց, բայ հավատացյալ էլ տես բան կանի եւ այլը։ Սրանց վրա ես ուզում եմ ավելացնեմ, պլյուս սրանց, որ դու քեզ չես տեսնում այդ պահին, քո սխալները չես տեսնում։ Մանուկը փոքր երեխան ինքը իրանը չի տեսնում, դիմացինին է տեսնում անդադ։ Նույնպես հոգևոր մանուկը, հոգևոր կյանքի մեջ կասես մանուկ վիճակ սիրելիներ, որ մոռացնել է տալի իր մանուկ հասակը, մանուկ վիճակը եւ դատը դուրս է գալի արանքից, դանը դուրս է գալի, ել չի դատում։ Արդեն քայլ է կատարում կատարելության մեջ, մոռացնել է տալի։ Եղբորը մեղքը սերը ծածկում ամեն հանցանք գրված է։ Եղբորը դատողը օրենքն է դատը։ Եղբոր աչքի միջի շուղը հանող ասում քո գերանը տես նոր հանաս չնացա մի քիչ բանա, բայց համենայն դեպս սիրելի քուրս եւ եղբայր, սիրելի հաստվող դատ հասկացողությունը լավ, ես մի քանի հատ Աստվածաշնչից հանել եմ համարներ, հիմա կկարդամ ու ամեքսել հասկանանք ընդհանուր սրա հասկացողությունը, որ իրականում կատարյալ մարդը չի դատում, ոչ մեկին չի դատում, ամենածանր մեղքի մեջ եղած մարդուն չի դատում, կատարյալ մարդը, Քրիստոսով մարդը, մահացած մարդից են կողմ էլ ինչ գոյություն ունի, երբ որ մարդը մահացել է, իր մեղքերի մեջ մեռած է լրիվ, դրա համար աղոթք անեմ, խոսում, քարոզում ա, որ այդ մեղքերը ներվի ինքը կանգնի, փրկվի, հարություն առնի։ Սա է կատարյալ մարդու պաշտոնը, կատարյալ մարդու գործը, սա է Աստծո կամքը կատարյալ մարդու մեջ։ Իսկ նորից եմ կրկնում, թերահավատը, այսինքն ոչ թե թերահավատը, այլ մանուկ հասակ ունեցող հավատացյալը դատելու վրա է հիմնականում հիմնված։ Հիմնականում դատելու վրա։ Քննի քո անձը ուտես, եթե դու դատելու մեջ ես, շատ ինչ որ մի բանից գայթակղվում ես, բախիս ես, բախի ենին ինձ արեց, եւ այլ, ուրեմն քո հասակը փոքր, աղոտ կարա որ դու աճես։ Միշտ պոեզիա անցնի, ես համար կհանեմ ու կկարծեմ։ Տեսեք, բացում ենք Եսայիա մարգարեության 65-րդ գլուխ 17 խոսքը։ Որովհետև ահա ես նոր երկինքներ եւ նոր երկիր եմ ստեղծում եւ առաջինները պիտի չհիշվեն եւ միտքը պիտի չգան։ Պետք է մոռանան, առաջինները չհիշվեն։ Նոր երկինք, նոր երկիր է ստեղծում Տերը։ Այսինքն մեր հինը, մեր դատող երկիրը դուրս է գալու նոր երկիր ալնելու։ Ու առաջվաները չի հիշելու, առաջվա ինչերը, մեղքերը, առաջվա սխալները։ Չէ որ մեղքը սատանայից է, մեղքը ծննդոցից, հենց սկզբից մեղքը գոյացավ մարդու մեջ։ Իսկ վերջում Քրիստոսով այդ մեղքը մեռավ, վերացավ, խաչի վրա կորավ այդ մեղքը։ Տեսեք, ես ուզում եմ կարդամ նույնպես Հռոմեացիների 5-րդ գլուխ 16-րդ խոսքը։ Հռոմեացիների 5-րդ գլուխ 16-րդ խոսքը։ Եվ պարգևը այնպես չէ, ինչպես այն մեկ մեղանչողից եղածը։ Պարգևը, Տիրոջ պարգևը, այնպես չի, ինչպես մեկ մեղանչողից եղած, այսինքն Ադամից, այսինքն մեր մարմնավոր մեղ գործելուց եղածը։ Դա չի պարգևը։ Որովհետև դատաստանը այն մեկ մեղքիցը դեպի դատապարտությունը տարավ, բայց շնորհքը մեղքերից արդարության մեջ է տանում։ Տեսեք, ստեղ Հռոմեացիների թղթի մեջ ասում է, որ դատաստանը դատապարտության է տանը, իսկ շնորհը մեղքից ազատագրում է, արդարացնում է մեղքից։ Հին եւ նոր, այսինքն Դան եւ Մանասե։ Դանը ինչու հանվեց։ Ինչու հայտության գրքի մեջ Դանը հանվեց, իսկ ծննդոցի մեջը կար Դանը։ Սա հենց այս իմաստն է, այս միտքն է սիրելի հաստվող, որ դատապարտությունը մեր միջից հանվում է։ Եթե դու հոգևոր ես, չպետք է դատապարտես, նորից եմ կրկնում, եթե քո հասակը հոգևոր բարձր է, ոչ մի բանից չպետք է դու գայթակղվես։ Դա տես պետք է լինի։
Դու ոնց որ տեսեք, գայթակղվի մարդը օծից, որ օծը փորի վրայով ասողում, կամ օծը որ կծեց։ Ինչի համար գայթակղվես։ Դու գիտես, որ օծը պետքա կծի։ Կամ մի հատ փոքր երեխա, որ քայլում չի կարում քայլի, հազիվ չոչը անում ու մի հատ թանկարժեք բան սեղանի վրից քաշեց գցեց կոտրեց։ Դու նեղանաս այդ երեխուց, խռովես այդ երեխու հետ, չէ։ Մարդիկ այդպես չեն վարվում, ինչի համար, որտեղ նրանք հասկանում են, որ երեխա է։ Երեխուն պետքա պահես, օրենք պետքա դնես, չմոտենաս, խփես, կամ դու հեռու պահես երեխուն, որ չջարդի, եթե օրենքն էլ չի հասկանում։ Հասկանում եք, դատը հենց այս հասկացողությունն է, որ երեխա է, մանուկ է ու դու դատում ես։ Ինչի համար սենց արես։ Եթե դու հասուն մարդ ես, չես դատում, երեխա էր արեց։ Հոգևոր հասակչուներ արեց, փոքր էր, չէր հասկանում արեց։ Մի անգամ նոր էինք հավատքի մեջ, նոր էինք, մի եղբոր ճանապարհին մի մարդու սկսեցի խոսել, քարոզել ես, այս մարդը հակառակվում էր անընդհատ, բա որ Աստված կա ինչիս ես, բա որ Աստված կա ինչին ես, իմ հետ մի հատ եղբայր կար, ինքը հասակ ուներ, մեծ հոգևոր հասակ ուներ, այդ եղբայրը ինձ ասեց, Արկադի ջան, ինչ ես ուզում իրանից, որ ինքը հասկանա կանի, այդ չարությունը, ես իրան դատապարտում էի, դու ինչ ես սենց անեմ, չի կարելի, ասում դա հաճելի չի, եւ այլ։ Ու այդ եղբայրը ինձի հանդիմանեց, ոչ թե այդ անհավատի։ Այս որ հասկանա կանի, չի հասկանում ինքը, ու ես ես կանգնեցի, իրոք չի հասկանում։ Ես եմ, որ հասկանում եմ, ընդունել եմ Քրիստոսին, էլի սայթակում եմ երբեմն։ Բայց այս մարդը, որ չի հավատում, ինչի՞ եմ մի անգամից օրենք դնում ու ուզում եմ օրենքով դատապարտեմ իրան։ Որովհետև դանն էր իմ մեջ։ Ես դատելու աչքերով էի նայում, ասու օրենքը մարմնացումով էի նայում։ Բայց երբ որ արդեն հասա Քրիստոսի խաչին, Քրիստոսի հետ խաչը բարձրացա, նոր մարդ իմ մեջ ծնվեց, նոր հասկացողություն գոյացավ իմ մեջ, սիրո հասկացողությունը, արդեն ես չեմ նայում դատելու աչքերով, արդեն մոռանում եմ այդ դատելը, արդեն սիրո աչքերով, սիրո հայացքով եմ նայում իրանց ու շարժվում եմ սիրո հոգիով, սիրելիներ։ Տեսեք, միտեղ էլ կարդամ ու ավարտենք այսքանով Մատթեոս ավետարան 18-րդ գլուխ Մատթեոս ավետարան 18-րդ գլուխ 21-22-րդ խոսքն եմ կարդում։ Տեսեք Հիսուս Քրիստոսը ինչ ասեց իր աշակերտներին։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, ինչ որ երկրի վրա կապեք, երկնքում է կապված կլինի։ Ճիշտ եմ կարդում։ 21-22, չէ, 18-21-22 խոսքը, 18-րդ գլուխ 21-22-ը։ Այն ժամանակ Պետրոսը նրա մոտ գալով ասաց. Տեր, քանի անգամ եթե իմ եղբայրը ինձ դեմ մեղք անե, ես ներեմ նրան։ Մինչև 7 անգամ։ 7-ը կատարելությունն է, 7-ը թիվը, ինչի համար ասեց 7 անգամ, չասես 10 անգամ, կամ 3 անգամ, կամ 20 անգամ։ 7 փուլերը կատարելության փուլեր են ըստ Աստվածաշնչի մեջ։ Առաջի փուլ, երկրորդ, աճ, 7-րդը Աստվածաշունչի այդ մասին խոսում է ոսկու մասին, որ ոսկին կատարյալ է դառնում կրակի 7 բովով բովվելուց հետո։ Այսինքն ոսկին քարհանքից երբ որ, այսինքն ոսկու հանքից երբ որ հանում են, նրա մեջ, ասենք մի 100 կիլոանոց քարի մեջ կարող է 10 գրամ ոսկի լինի։ Եվ այդ 100 կիլոանոց քարը փռի մեջ գցելով մնում է 50 կիլո, թափոնները թափվում են դուրս։ Հողը, կավը, երկաթը, պղինձը եւ այլ հազար ու մի բաներ կա մեջը։ Երկրորդ, երրորդ, չորրորդ փուրը գցելուց թափվում է 7-րդին մնում է 10 գրամ մաքուր ընտիր ոսկի։ Այս 7 փուլերը մեր մեջ է կատարվում ու մեր կյանքի ընթացքում մենք այդ 7 փուլը հասնում ենք մինչև դառնանք կատարյալ հասակի մեջ։ Դրա համար Պետրոսն ասեց Հիսուս Քրիստոսին. 7 անգամ ներեմ իմ եղբորը։ Բավոր այդ 7 փորը անցնում է հետո էլի նորից իմ եղբայրը նորից համեղ գործում, էլի չի մաքրվում այդ ոսկին, օրինակի համար, ես այլաբանորեն եմ ասում։ Այն ժամանակ Հիսուսն ասեց. ոչ թե 7 անգամ, տեսեք շարունակության մեջ կարդամ լավ։ Չեմ ասում ձեզ մինչև 7 անգամ, այլ մինչև 70 անգամ 7-ը։ Հիսուսն ասեց ոչ թե 7 անգամ, այլ 70 անգամ 7։ Այդքան ներա քո եղբորը։ Հասկանում եք սիրելիներ, արդեն դատը մի օրվա մեջ 490 անգամ քո եղբորը եթե դու ներես, 490 անգամ առիթ չի լինի, հնարավոր չի մեկ օրվա մեջ այդքան մեղ գործի եղբայրը քո դեմ։ Եթե հանգարց գործի է, այդքան անգամ դու իրան ներում ես, մի անգամ դատը չես օգտագործում, դանը չես օգտագործում, դանը հին կյանքի մեջ մնաց։ Իսկ այսօր մենք մի փոքր հավատք ենք ունենեմ, հարա դե 10 անգամ ասում ես այդ եղբորը նորից անում է, չեմ ներեմ։ 7 անգամ 70 ես հասկացողությունը, անverջ հասկացողությունն է, անverջ պետք է ներես դու իրան։
Անվերջներես ինչի համար, որտեղ դու դատավոր չես, որ դատես։ Գոնե հենց էսի հասկանաք, որ մենք դատավոր չենք, որ դատենք։ Ինչ իրավունքով դատեմ ես իմ եղբորը, որ, տեսեք, ես կարամ Աստվածաշունչը մեզ սովորացնում է, որ ասում է, եթե դու գողանում ես, դու եթե գողանում ես, բայց չես շնանում։ Դու շնացողին ո՞ս կարաս դատես։ Շնացողն է շնանում, բայց չի գողանում, ես օրինակ եմ ասում։ Հասկանում եք, եթե դու մեղք ունես, մեղավոր ես, քո ձախ կողմը լրիվ հին Ադամն է, երբեմն գլուխը բարձրացնեմ, երբեմն սայթակեսնել է տալի քեզ, երբեմն մտքիդ վրա է հարցակվում, որ գայթակղեցնի քեզ։ Երբեմն աշկերիդ վրա է հարցակվում, երբեմն ականջներդ ուրիշ բան ես լսեմ, ուրիշ բան ես մտածեմ, էսի սենց էր ուզում ասել, եւ այլ, եթե այդ Ադամը քո մեջ է, հին մարդը քո մեջ է։ Դու ուր ես կանգնած դատեմ այն մյուսին, որ նույն Ադամն էլ իր մեջ է։ Նույն Ադամն էլ իր մեջ է, նույն մեղքերով մարդն էլ իր մեջ է։ Հասկանում եք, դրա համար դատը վերացրեց Աստված, կատարյալ մարդը չի դատում։ Եթե Գրիգոր Նարեկացի կարդացել եք սիրելիներ, կտեսնեք, որ ամբողջ այդ մատյան ողբերգությանը ամբողջ գիրքը Գրիգոր Նարեկացին իրան է մեղադրում։ Այսինքն իր ոչնչությունն է տեսնում, այս տեսանկյունով է ինքը անընդհատ գրե, որ ոչինչ եմ, ողու մոխիր եմ, ես անարժան ես, ես վիժված ես, ես որ արժան չեմ, ես որ Ադամից վատն եմ, ամեն բան վատով իրան վատաբանում ու իր վատ տեսանկյուններն է տեսնում։ Եթե մենք այսօր մեր վատ տեսանկյունը չենք տեսնում, չի նշանակում, որ մեր մեջ չկա։ Այսօր եթե ես մարդ չեմ սպանել, չի նշանակում, որ այդ հատկությունը իմ մեջ չկա։ Եթե Աստված թույլ տա, կսպանեմ։ Ինչքան էլ ես չեմ ուզում հիմի, բայց Աստված որ թույլ տա, որ այդ իրավիճակը ստեղծի, հասկանում եք, մարդը ինքը իր Պողոս առաքյալը ասում է, ես իմ մարմնի տերն էլ չեմ։ Բա որ դադեմ նրան, որ ինքը մարմնով է, ինքը սխալ անում այսօր։ Սիրելի հարցնող, դան հասկացողությունը մնաց հին ուխտի մեջ։ Եթե իհարկե դուք նոր ուխտի մեջ եք արդեն Քրիստոս հակած եք, եթե իհարկե դուք ձեր մտքի կատարելությունը սիրո մեջ է, դու սիրո աչքերով ես նայում մեղավորին, դու խղճում ես մեղավորին, ոչ թե դատապարտում ես մեղ գործին, այլ խղճում ես, որ փրկես իրան։ Իսկ խղճության մեջ, փրկության մեջ դատ չկա։ Չես կարա դու դատես մեկին, ում որ սիրում ես։ Չես կարա, հասկանում եք սիրելիներ։ Դրա համար հին ուխտի մեջ էր սիրելի հաստվող գրված, որ դանը կար, իսկ նոր ուխտի մեջ հայտնության մեջ գրված դանի անունը չի հիշվում։ Մոռացվեց դանը, վերջ, անցավ։ Պողոս առաքյալն ասում է, ով նայի մահիճին ու հետ նայի, նա ինձ արժանի չի, Քրիստոսն ասեց։ Ով հետ նայի, նա ինձ արժանի չի։ Այսինքն ես եթե հետ նայեմ իմ մեղքերին, դանին նայեմ ու սկսեմ դատապարտելը, Քրիստոսին արժանի չեմ կարալնել։ Ես չեմ կարա Քրիստոսը սիրում է իրան, իր համար խաչելա, բայց ես դատեմ իրան։ Նշանակում Քրիստոսին ես արժանի չեմ, Քրիստոսի հետ հակառակ եմ ես։ Քրիստոսին սիրողին, Քրիստոսը սիրողին ում որ սիրում է, ես չեմ սիրում։ Նշանակում ես Քրիստոսի հետ հակառակ եմ։ Հասկանում եք, եթե մենք Քրիստոսի հետ մեկ ենք, Քրիստոսի միտքը պետք է ունենանք, Պողոս առաքյալն ասում է։ Քրիստոս եթե հակած ենք մեր վրա, Քրիստոսի գործը մենք պետք է գործենք։ Եթե սա սովորենք օրեկան, ոչ թե սովորենք ալելույա, մենք փրկված ենք, ալելույա, սենց այդպես շաբլոն բառեր օրեկան չասենք ու գանք տուն, եթե մենք սովորենք այս իմաստության մեջ խորանանք, մենք կնմանվենք Քրիստոսին։ Սիրելի քուրս եւ եղբայրս, իսկ այսօր եկեղեցիները առեն համարում իմաստությունը։ Գիտությունը անտեսում են։ Պետք չգիտություն, փարթուր ասում, սիրա եղբորդ, ալելույա, դու առանց գիտության ո՞ս կարաս սիրես։ Եթե դու մեկին գիտություն չունես, չես ճանաչում, չգիտես ես ով ո՞ս կարաս սիրես։ Եթե դաս գետինը տենաս մի հատ երկաթա գցած մի հատ ոսկի, դու քո գիտությունը քեզ ասում է, չէ, երկաթը խուրս վերցնեմ։ Ոսկին թանկարժեք է, ոսկին էս արժի, ոսկիով էս կարաս անես։ Քո գիտությունն է ստիպը, որ դու ոսկին վերցնես, խնամես, պահես ոսկի։ Տանես օգտագործես իր չափի մեջ։ Իսկ եթե երեխալի, եթե երկաթի վրա գույնավոր ներկերով ներկացելնի, իսկ ոսկու վրա չէ, գույնավորը կվերցնի, ինքը կխապնվի, ինքը իր մանկական գեղեցիկ վիճակի հետևից է հետը, ոչ թե թանկարժեք, ոչ թե իմաստության։ Հասկանում եք, սիրելի քուրս եւ եղբայրս, հոգեվոր կյանքը հիմնված է իմաստության վրա։ Ամբողջ կյանքը, ամբողջ աշխարհն է իմաստության վրա հիմնված։ Իմաստությունով ստեղծվեց իմ մեջ արևն ու լուսինը։ Նորից եմ կրկնեմ, ես որ ծնվեցի, չկար արև ու լուսին իմ համար։ Թեև արևն ու լուսինը աստղերը երկրագունդը կար, բայց իմ համար չկար։ Երբ իմ համար գոյացավ, երբ որ իմ իմաստության մեջ արդեն ես հասկացա, որ էսի արևը, էսի լուսինը, էսի ծառը, էսի եւ այլն։
Իմ իմաստությունը ստեղծեց դրանք, բայց դրանք կան։ Աստված հավիտյան կա։ Սկիզբ չունի ասում, ես ունեմ սկիզբ։ Ես իմ իմաստությունով ստեղծեցի այդ ամեն ինչը։ Սա մի քիչ խորը թեմա է, բայց որ խորանաք հասկանաք པարզ ու ձեր միջից ես համոզված եմ, որ դատի հոգին, դատի ոգին դուրս կգա։ Դատի ոգին դուրս կգա։ Արդեն ձեզի ցավացնողին, ձեզի նեղացնողին մինչև անգամ չեք դատի։ Ասեք խիչի հասկանեմ, ինչ մեղ կա։ Ախր Տեր Աստված կկորչի էսի սենց որ այդ է։ Խնդրում եմ իրան հասկացողություն տուր, ողորմություն թողանի ինձ էլ չցավացնի, հա։ Դու քեզի երկրորդ տեղը կգցես արդեն, նրան սիրելով առաջի տեղ կբարձրացնես, որտեղ սերը զոհում է միշտ։ Քրիստոսը զոհեց իրան, իրան նեղություն տվեց, չարչարանքները վերցրեց իր վրա մեզ փրկելու համար, մեղավորներից փրկելու համար։ Նույն մտքով պետք է զինվորվենք մենք, ոչ թե ֆիզիկապես մենք այդքան խաչը բարձրանանք, այլ մենք հոգևոր պետք է այդ նեղությունը վերցնենք մեր վրա, հոգևոր պետք է մենք բարձրանանք խաչը, այսինքն լռենք, մահանանք դիմացինի համար, որ փրկվի։ Սա է կատարյալ սերը։ Իսկ սրա մեջ դան գոյություն չունի, սիրելի Աստծո։ Դանը նորից եմ կրկնում հին մարդու մեջ է, մեր նոր հավատքի կյանքի մեջ է։ Այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված, եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։